Kustus. Ժողովուրդը մեր ակնկալիքները սպասում, որ հավանակ իրենց ցանկությունները կատարեն։ Ցանկանում ենք ընկանալով սյուն հաջողություն, որ հավանակ մեր ժողովրդին օգնենք։ Ես ուզում եմ բոլորս բաժակ բարձրացնենք, խմենք։ Այսօրվա համար, այս լավ պայծառ օրվա համար, ղափանի համար, մեր ժողովրդի համար, պարոն Բաղդասարյանի գլխավորությամբ, որ լավ լինենք, ուժեղ լինենք, թող ես գառն էլ իրոք մատաղ լինի, պարոն Բաղդասարյանի ոտքերի տակ, որ կարողանանք մեր նպատակները, մեր իզերը, որը կապված է մեր երկրի, մեր հայրենիքի, մեր գյուղերի, մեր էս հեռավոր 300-400 կիլոմետր հեռավորության վրա այդ մարզի համար թող կատարվի։ Ես համոզված եմ, որ 15 տարիա մենք գնում ենք, ասում ենք, անում ենք, 15 տարիա մեր վրա չարախոսում են, մենք ասում ենք, մենք հաղթում ենք։ Արի, արի։ Օրինաց երկիրը Հայաստանի ամենաակտիվ քաղաքական կառույցներից մեկն է, որը մշտապես եղել է ժողովրդի հետ, ժողովրդի մեջ գործել է հանուն ժողովրդի։ Մեր քաղաքական ուժի հետևողական գործունեության արդյունքում Հայաստանում լուծվել են բազմաթիվ խնդիրներ։ Հիմա մենք անընդհատ բողոքում ենք, բայց մենք ցանում ենք, մենք հնձում ենք։ Մենք ճիշտ ցանենք, որ ճիշտ ընձենք։ Ես վստահ եմ, որ կապանում մեր ուսակցության անդամները, այստեղ հավաքված մեր հայրենակիցները, մեր համախոհները կաջակցենք սատարեն օրինաց երկիր ուսակցությանը։ Մենք այսօր Սյունիքից ազգային ժողով ենք ուզում տարել երկու երիտասարդների։ Մեկը դա մայրը Սիսիանից, հայրը Գորիսից, դա Դավիթ Կարապետյանն է, ուրա Դավիթ։ Որը երազանցությամբ ավարտել է Երևանի պետական համալսարանը, երազանցությամբ ավարտել է աշխարհի լավագույն բուհերի Սորբոնի համալսարանը երազանցության դիպլոմով և նա միացել է մեր քաղաքական թիմին։ Հաջորդը մեր բոլորի կողմից, ես կարծում եմ, որ նրան ճանաչում եք, Սյունիքից Գարիկ ունը։ Իսկ մենք Գարիկին գիտենք, Գարիկը ոչ մեծ հարուստա չէ, ճիշտ եմ ասում։ Ոչ է Դավիթը։ Այս երկրում հիմա ինչ են քարոզում։ Քարոզում են, եթե փող չունես, ուրեմն մարդ չես։ Մենք դատապարտում ենք այդ մտայնությունը, որովհետև եթե մարդը փող չունի, չի նշանակում մարդը մարդ չի։ Մարդը խելք ունի, մտահոգություն է երկրի հետ կապված։ Եվ այսօր եւ Գարիկը, եւ Դավիթը այդ մտահոգությունն են։ Իրանք մի թերություն ունեն, որ ծնողները օլիգարխներ չեն կամ մեծ հարուստներ չեն, բայց այդ թերությունը մենք ձեր հետ միասին պետք է դասնենք առավելություն։ Միասին դասնենք առավելություն, որպեսզի վաղը այս մարդիկ լինեն ազգային ժողովում, որպեսզի դուք Սյունյաց աշխարհից ունենաք ձեր դարդ ու ցավով մտահոգ պատգամավորներ, ոչ թե լավեր։ Ես նույնպես ուզում եմ ձեզ բոլորիդ կոչ անել, որպեսզի մայիսի 6-ի ազգային ժողովի ընտրություններին կատարեք ճիշտ ընտրություն։ Կատարեք ընտրություն, որը լինելու է ձեր հետագա տարիների առաջընթացը։ Հակառակ պարագայում 5000 դրամով կամ 10000 դրամով դուք հավերժելու եք ձեր տեղը։ Հերուկա, դեն դիկա։ Ուզում եմ անպայման շեշտեմ,
որ մեր կուսակցության առաջնորդը պարոն Արթուր Բաղդասարյանը այն եզակի քաղաքական գործիչներից է, որ այսքան երկար կարող է առանց ստի վրա գրված լինելու խոսելու։ Ես շատ հպարտ եմ եւ համոզված եմ այդպես յուրաքանչյուրը շատ հպարտ է, որ օրինակ երկիր կուսակցության անդամ է, որ ունեն հզոր առաջնորդ, որ իրենց երեխաների, իրենց ընտանիքների եւ իրենց մտերիմների, բարեկամների վաղվաղորը կապում են օրինակ երկրով։ Մի կուսակցություն, որը երբևիցե չի եղել ազգային ժողովի մեծամասնություն, բայց ունեցել է թվով 200 օրենքներ եւ օրենքների համահեղինակ է եղել, այդ օրենքները ազդում են, անդրադառնում են Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու։ Այդ օրենքները մի շենքի կամ մի թաղամասի կամ մի քաղաքի համար չեն։ Տեսեք այսօր ինչ է կատարվում։ Մարդիկ դիմում են մեզ եւ ասում են՝ հարգելի ուսակցություն կամ հարգելի անդամ, վերանորոգեք մեր շենքի, մեր մուտքի, մեր ելակը եւ մենք ձեր ձայները կտանք։ Մյուսը գալիս է ասում է՝ վերանորոգեք մեր խաղահրապարակը, մենք ձեր ձայն կտանք։ Երրորդը ասում է՝ ասֆալտապատեք մեր փողոցը, մենք ձեր ձայն կտանք։ Բայց իմացած եղեք, որ օրինակ երկիրը թե ասֆալտապատում, թե կանաչապատում, թե վերելակ, թե տանիք, դա չի անում։ Օրինակ երկիրը ընդունում է օրենք, աշխատում է քրտնաջայ եւ հետեւական ազգային ժողովում եւ այդ օրենքները անդրադառնում են յուրաքանչյուրի վրա։ Եվս մեկ անգամ Եվս մեկ անգամ խոսեմ անում ձեզ, ընտրեք օրինակ երկիրը, որովհետեւ օրինակ երկիրը շիտակ է, օրինակ երկիրը պարզ է, հպարտ է իր նախագահով, հպարտ է իր խմբակցության անդամներով, հպարտ է իր անդամներով։ Տեսեք այսօր գյուղատնտեսության նախարարություն, արտակարգ իրավիճակների նախարարություն, կապի եւ տրանսպորտի նախարարություն, այս պորտֆելները տրված են օրինակ երկրին, եւ չկա մի մարդ, որ կարող է բարձրաձայնել, որ տվյալ ոլորտում կա կաշառակերություն, տվյալ ոլորտում կա կոռուպցիա, բայց ի տարբերություն մեր նախարարությունների դու գիտեք թե ինչ է կատարվում մնացած ոլորտներում։ Շնորհակալություն ուշադրության համար։ Բոլորիդ շնորհակալություն արդեն մեր արահավաքին մասնակցելու համար։ Բոլորիդ խնդրել, որպիսի դուք պատասխանատվության զգացումով մոտենաք առաջիկա ընտրություններին։ Քվեարկեք խղճով, սրտի մտով, պատասխանատվությամբ։ Այն մարդիկ, ովքեր կքվեարկեն օրինակ երկրի կուսակցության օգտին, նրանք կքվեարկեն իրենց ընտանիքների օգտին, որպիսի երկիրը առաջ գնա, որպիսի իրենք լավ երկրում ապրեն, որպիսի օրենքի երկրում ապրեն, եւ բոլորս միասին պետք է իրոք հավաքենք ժողովենք մեր պատասխանատվությունը եւ կարողանանք միասին ճիշտ քվեարկությամբ մեր երկիրը առաջ տանել։ Հաղթանակ օրինակ երկրի, հաղթանակ, հաղթանակ, հաղթանակ։ Կապանցիները լավ չեն գովում, յա դա գովածը։